ուզում եմ մի նամակ ընթերցել, որը ստացել եմ քաղաքացուց։ Խոսքը վերաբերվում է շրջանառության հարկի այն փոփոխությանը, որը մենք 2025 թվականի հունվարի 1-ից ներդրեցինք։ Հարգելի պարոն Փաշինյան, կրկին դիմում եմ ձեզ, որովհետև այլ կառույցներին, ում ուղղել եմ հարցերս, մնացել են անպատասխան։ Ավարտվեց 2025 թվականի առաջին եռամսյակը և ըստ օրենքի շրջանառության հարկով աշխատող անհատ ձեռնարկատերերը մինչև ապրիլի 20-ը պետք է ներկայացնեն շրջանառության հարկի նոր ձև թիվ 286 հաշվետվությունը։ Ինչպես որ ներկայացնում էին ՊԵԿ-ի և ֆինանսների նախարարության ներկայացուցիչները հանրային քննարկումների ժամանակ, որ այդ նոր ձևը լրացվելու է ինքնաշխատ, չի համապատասխանում իրականությանը։ Եթե մինչ այդ ինքնաշխատ ձևով լրացվում էին փաստաթղթով ձեռք բերված ապրանքների սկզբնական արժեքները, ապա այժմ դա էլ չի լրացվում հաշվետվությունում, միայն ինքնաշխատ զրոներն են լրացվում։ Հարգելի պարոն Փաշինյան, հաշվետվություն լրացնելը մեծ դժվարություն չի ներկայացնում, եթե հարկային օրենսգրքի փոփոխություններում հստակ նշված լինեն այն ծախսերը, որոնք պետք է ներառվեն շրջանառության հարկ վճարողի մոտ։ Դժվարությունը կայանում է նրանում, որ ՊԵԿ ներկայացուցչի և ֆինանսների նախարարության ներկայացուցչի մեկնաբանությունները այդ ծախսերի վերաբերյալ տարբեր են, և հաշվետվության ինքնաշխատ չլրացման դեպքում դժվար կլինի հարկային տեսուչին ապացուցել հաշվարկված և վճարված հարկի ճշգրտությունը։ Հարգելի պարոն Փաշինյան, խնդրում եմ ձեզ հանձնարարել ՊԵԿ-ի և ֆինանսների նախարարության կողմից հստակ տալ պարզաբանում, թե վերջապես առևտրական գործունեությամբ զբաղվող ԱՁ-ի իրացման ծախսերի մեջ ներառվում են արդյոք առաջին՝ առևտրի կենտրոնում վարձակալված տարածքի վարձավճարը, որտեղ իրականացվում է առևտուրը, երկրորդ՝ գանձապահ խորհրդատուի աշխատավարձը, ով իրականացնում է ապրանքի վաճառքը, իրացումը, երրորդ՝ պոստ տերմինալով անկանխիկ վաճառքի դեպքում վաճառված, իրացված ապրանքի գնից բանկի կողմից գանձվող 1,8 գիծ 2,5 տոկոս միջնորդավճարը։ Եթե հաշվետվությունը չի լրացվելու ինքնաշխատ, ապա միայն հարցերի պատասխանների հստակ պարզաբանման դեպքում ԱՁ-ն կարող է ճիշտ լրացնել և հաշվարկել իր հարկը և հետագայում խնդիրներ չունենալ հարկային տեսուչների հետ ստուգումների ժամանակ։ Հարգանքով, Մկրտումյան։ Հարգելի գործընկերներ, ես էս ընթերցեցի, որովհետև վերահասցերագրել էի խնդրելով տալ այս նամակի պատասխանը, այսօր առավոտվա դրությամբ այդ պատասխանը չեմ ստացել։ Խնդրում եմ մինչև կառավարության հաջորդ նիստը պատասխանը ձևակերպել, որպեսզի ես նույն ձևաչափով քաղաքացու պատասխանը հրապարակեմ հաջորդ կառավարության նիստին։